Փաշինյանն օրերս ընդունել է Ռոմանոս Պետրոսյանին, անդրադարձել են աշխատավարձերին, ցույց են տվել, որ իրենք ավելի լավ են կառավարում հիմնարկը, այդ պատճառով առաջացել են տնտեսումներ ու պարգևավճարից հրաժարվելու նաև հետևանքով առաջացել են տնտեսումներ ու հիմա աշխատակիցները ստանում են պարգևավճարներ, ավելի ցածր պաշտոններում գտնվողները, և նշել են, որ հետ ժամանակավոր կարող է ասել, Հայաստանում միջին աշխատավարձը 320 հազար դրամ է, հեցի 6700 աշխատակիցների կեսը, 3400-ը վարձատրվել է 3000 դրամից ցածր շեմով։ Ինչ են, այսպես ասած, ուզում ցույց տալ, արդյոք իսկապես օբյեկտիվ են այս դիտարկումները, արդյոք իրենք այս պահին փաստացի ավելի լավ են կառավարում, որ հնարավորություն են տալիս, որ այդ աշխատավարձերը բարձրանան։ Մեկնարկեմ, գործընկերս է, կարծում եմ, կանդրադառնա, տեսեք, այս սրանից լավ քաղաքական մանիպուլյացիա կարծում եմ չի կարող լինել, հա, սա հերթական պոպուլիստական զրույցներ, ինքս հետևել եմ այդ հանդիպմանը, ինչ ա, հա, երկրի գործադիր իշխանության ղեկավարը հանդիպում է հեցի ժամանակավոր պաշտոնակատարի, այն ժամանակավոր պաշտոնակատարին, որի վերաբերյալ միջազգային արբիտրաժային դատարանը, Ստոկհոլմյան դատարանը, ապահովել է, հա, դիմումը Կարապետյանների ընտանիքի և ըստ էության հստակ արձանագրել է, որ հեցի հետ կապված ողջ իրավական գործընթացները պետք է դադարեցնեն, որովհետև այս ժամանակավոր պաշտոնակատարը իմ գնահատմամբ ակնհայտ հակասահմանադրական խնդրահարույց օրենքների հիման վրա է նշանակվել։ Մի փոքր նախապատմություն ու շարունակենք, ինչ տեղի ունեցավ։ Սամվել Կարապետյանը ապօրինաբար ազատազրկվեց, անմիջապես գործադիր իշխանության ղեկավար նույն օրը, հա, Facebook-յան հրահանգավորումներ էր իրականացնում, Facebook-յան գրառումներ էր կատարվում ու իր գրառումների հիման վրա տեղի ունեցավ Սամվել Կարապետյանի ձերբակալման ու կալանավորման գործընթացը, այնուհետև Ազգային ժողովի բարձր ամբիոնից հայտարարվեց, որ մեկնարկում են հեցի ազգայնացման գործընթացը ու ինչ կարևոր է, որ այս կազմակերպությունը պետական լինի։ Դրան անմիջապես հաջորդող շաբաթ, մեկ շաբաթ անց ներկայացվում է երկու նախագիծ օրենքների, էներգիայի մասին և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մասին օրենքներում փոփոխություններ, լրացումներ են կատարում։ Այդ նախագծերի վերաբերյալ կառավարությունը ըստ էության բացասական եզրակացություն է տվել։ Հաշվի չեն առնում այդ շուրջ 10-ի հասնող լրջագույն դիտողություններն ու առաջարկությունները, արագացված կարգով 24 ժամյա ռեժիմով ընդունում են այս օրենքները, որոնք, կրկնում եմ, ակնհայտ հակասահմանադրական են, որովհետև բացի այն, որ Սամվել Կարապետյանի անձնական անձեռնմխելիության իրավունքն է խախտվում, ապօրինի անազատության մեջ է հայտնվում, նաև սեփականության իրավունքն է մեր երկրում թիրախավորվում։ Մեր սահմանադրությունը, այո, ունի սեփականության իրավունքի սահմանափակման երկու դեպքեր։ Սա երկուսից որևէ մեկը չէր և այդ ընթացակարգի արդյունքում հիմնարար սեփականության տնտեսական իրավունքը ոտնահարելով օրենքները ընդունում են։ Դրա հիման վրա արդեն սեփականատերերը դիմում են միջազգային արբիտրաժ, հայցի ապահովումը բավարարվում է, ասում են, որ դուք այսպիսի ձևաչափով իրավունք չունեք գործընթացը շարունակել, Հայաստանի Հանրապետություն։ Ինչ է անում մեր կառավարությունը։ Մեր կառավարությունը անտեսում է, հղում կատարելով ներքին օրենսդրության հանրային շահ դրույթին, որը ըստ էության ծայրահեղ միջոց պետք է լիներ, ու արդյունքում անտեսելով շարունակում է հեցի նկատմամբ գործընթացները։ Հիմա ներկայումս մենք հանգրվանել ենք այնպիսի իրավիճակի, սա էլ ասեմ, որ բոլորս հիշում ենք, հա, սա ևս քաղաքական մանիպուլյացիան, ես կհրավիրեի ձեր ուշադրությանը։ Այս իշխանությունը և կոնկրետ պաշտոնատար անձը, որը հիմնավորում էր, թե ինչքան կարևոր է, որ հեցը ազգային լինի, հիմա իրանք տարբեր ամբիոններից ու հարթակներից քննարկում են հեցի այլ սեփականատեր գտնելու, մասնավոր գտնելու հարցը։ Այսինքն ունենք իրավիճակ, որ կոնկրետ իրենք իրենց հակասում են իրենց հայտարարություններում և գործընթացներում։ Երկրորդ, հանդիպումը, տեսանյութը, որտեղ վարչապետը և հեցի ժամանակավոր կառավարիչը հանդիպում են։ Սա հերթական հակաիրավական պրոցեսն էր, բացի այդ տնտեսական հաշվարկներին անդրադառնալուց, որովհետև օբյեկտիվորեն հնարավոր չի, հա, այս մի քանի ամսում ընդամենը երբ է նշանակվել ժամանակավոր պաշտոնակատարը, շուրջ 5 ամիս է անցել, օբյեկտիվորեն հնարավոր չէր այդքան արդյունավետ կառավարում ապահովել։ Բնականաբար այդ մարդը եկել է ու արդեն ներդրված համակարգերի փաստաթղթերի հիման վրա շարունակել է կառավարումը, անգամ 1-2 ամիս անհրաժեշտ է ցանկացած նման մասշտաբի կազմակերպություն մտնելուց ընդամենը կարողանալ ծանոթանալ ենթակառուցվածքներին ու կառավարման համակարգին, էլ չասեմ աշխատակիցներին, հա, որովհետև ՀԵՑ-ում ի տարբերություն այլ կազմակերպությունների հազարավոր աշխատակիցներ կան ամբողջ համապետական մակարդակով, որովհետև ենթակառուցվածքներ ունեցող ցանցային համակարգ է։ Ու բնականաբար այդ ներկայացումը արդյունավետ կառավարման պարգևավճարների անգամ իրենց աշխատավարձի, դա Կարապետյանների ընտանիքի ներդրման, կազմակերպման, արդյունավետ կառավարման հետևանքներն է, որ իրենք փորձում են գույքագրել ի հաշիվ իրենց իշխանության։ Ու ի վերջո այդ տեսանյութը ծայրահեղ հակաիրավական էր, որովհետև մեր երկրի վարչապետը իրեն թույլ տվեց տալու գնահատականներ։ Ինչ ասեց։ Ասեց, որ սա ըստ էության փողերի լվացում է։ Ես առաջի օրը, երբ Սամվել Կարապետյանը ազատազրկվել է, կալանքի միջնորդությունը երբ քննվում էր, դատանի դիմաց կանխատեսել էի չակերտավոր, որովհետև արդեն քաղաքական հետապնդումները մեր երկրում ցավոք սրտի դարձել են կանխատեսելի, որ շուտով նման հանցակազմեր և լրացուցիչ հոդվածներ են լրա կազմելու մեղադրանքը, և երբ վարչապետը տեսախցիկների առջև գնահատական է տալիս որևէ գործընթացի կամ արարքի, նա դրանով ուղղակիորեն ուղղորդում է իրավապահ մարմիններին։ Սա նորմալ իրավական պետությունում կունենար իրավական հետևանքներ և ծայրահեղ անթույլատրելի է։ Գործընկերս կարծում եմ կերկրորդի։ Ուրեմն լավ կառավարման մասով։ Ուրեմն բերեք երկու զուգահեռ անցկացնենք։ Տաշիր Կապիտալը 10 տարվա ընթացքում կառավարել է ՀԵՑ-ը այնպես, որ հնարավոր է եղել կատարել ներդրումներ, նվազեցնել կորուստները, ոչ թե բարձրացնել սակագները, այլ սակագները նվազեցնել 3 դրամով, որ պետք է իջնել։ Ինչ է անում իշխանությունը։ Իրենք իբր կառավարում են ավելի լավ, բայց իրենք ասում են, մենք թեկուզև կորուստները որ նվազել են, մենք չենք կարող երաշխավորել, որ որոշ ժամանակ հետո այդ գինը չի բարձրանա։ Ինձ թվում է մեր քաղաքացիներին պարզ է, թե այս դեպքում որն է լավ կառավարում և որն է վատ կառավարում։ Եթե իրենք կարողանային լավ կառավարեին, իրենք կարող էին տալ երաշխիք երկարաժամկետ բնակչության համար էլեկտրաէներգիայի սակագինը ավելի ցածր դրույքով ստանալու համար։